Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը հանդիպել է Պաշտպանության նախարար Սերգեյ Շայգուի եւ Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Վալերի Գերասիմովի հետ։ Պուտինն ի պատասխան ՆԱՏՕ-ի երկրների բարձրաստիճան պաշտոնանների ոչ բարյացակամ հայտարարությունների ՊՆ-ին հրամայել է ռուսական զսպիչ ուժերը բերել հատուկ մարտական զգոնության ռեժիմի, գրում է Կոմերսանտը։ ՆԱՏՕ-ի առաջատար երկրների բարձրաստիճան պաշտոնյաները նույնպես թույլ են տալիս ագրեսիվ հայտարարություններ անել մեր երկրի դեմ։ Ուստի, ես հրաման եմ տալիս պաշտպանության նախարարին և գլխավոր շտաբի պետին ռուսական բանակի զսպող ուժերը բերել մարտական հերթապահության հատուկ ռեժիմի, ընդգծել է Պուտինը։ Ռուսաստանի Դաշնության ՊՆ կայքում նշվում է, որ ռազմավարական զսման ուժերը ՌԶՈ հանդիսանում են ՌԴԶՈ մարտունակության հիմքը, որը նախատեսված է Ռուսաստանի Դաշնության և նրա դաշնակիցների դեմ ագրեսիան զսպելու, ինչպես նաև ագրեսորին ջախջախելու համար։ Դա ենթադրում է պատերազմի վարում, օգտագործելով տարբեր տեսակի զենքեր, այդ թվում միջուկային։ Զսպիչ ուժերի հիմքը ռազմավարական միջուկային ուժերն են, որոնց կազմում ներառվում են ռազմավարական հրթիռային ուժերը։ Զելենսկի. Ալիևը խոստացել է Ուկրաինային նավթամթերքով օգնել, ինչը կատարվել եւ այսպես ուշադրություն հարգելի բարեկամներ։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին ասել է, որ իր ադրբեջանցի գործընկեր Իլհամ Ալիևը խոստացել է օգնել Ուկրաինային նավթամթերքի հարցում։ Այս մասին նա հայտարարել է մամուլի ասուլիսի ժամանակ։ Ես Ուկրաինայի լավ ընկերոջը ադրբեջանցի նախագահ Իլհամ Հեյդարովիչ Ալիևին ասացի, որ մենք նավթամթերքի հետ կապված խնդիրներ ունենք։ Նա վստահեցրեց, դա խնդիրներ չեն լինի, ասել է Զելենսկին։ Զելենսկին նաև հայտարարել է, որ Ալիևն ու Էրդողանը իր հետ զրույցներում առաջարկել են բանակցություններ կազմակերպել Ռուսաստանի հետ։ Մենք կպայքարենք այնքան ժամանակ, որքան կպահանջվի երկիրը ազատագրելու համար։ Եթե ապաստարաններում արդեն երեխաներ են ծնվում, նույնիսկ երբ հրետակոծությունները շարունակվում են, ապա անհերքելի է հակառակորդը շանս չունի այս ժողովրդական պատերազմում, ասել է պետության ղեկավարը։ Նաև իր ելույթի ժամանակ Զելենսկին շեշտել է, որ Սվիֆտի հարցում արդեն ամեն ինչ որոշված է։ Ռուս ագրեսորին վճարային համակարգից անջատելու ընթացակարգը սկսվել է։ Նյութի աղբյուր, Երևան Թայմս։ Եթե Արևմուտքը չցանկանա գործակցել Մոսկվայի հետ Մինսկի խմբում, դա կմեծացնի Ռուսաստանի Դաշնության ազդեցությունն այս գոտում։ Առաջին լրատվականի զրուցակիցն է արտաքին քաղաքականության, պաշտպանության և անվտանգության հարցերի փորձագետ Գրիգորի Տրոֆիմչուկը։ Պարոն Տրոֆիմչուկ, օրերս Ռուսաստանի և Ադրբեջանի նախագահները Մոսկվայում դաշնակցային համագործակցության մասին հռչակագիր են ստորագրել։ Ինչ նշանակություն ունի Մոսկվայի և Բաքվի միջև հարաբերությունների խորացումը այս փուլում։ Հիմնական նշանակությունը թղթի վրա ռուս-ադրբեջանական հարաբերությունների իրավական հատուկ կարգավիճակի ամրագրումն է։ Յուրաքանչյուր կողմ իր նպատակներն է հետապնդում։ Մոսկվան ցանկանում է, որ Բաքուն, այլևս իրեն անակնկալներ չմատուցեն, հատկապես հաշվի առնելով մեր ողջ ընդհանուր տարածքի ապակայունացումը։ Իսկ Բաքուն պարզապես գրագետ աշխատում է քաղաքական բազմավեկտորության Ղարաբաղյան հարցում զգալի առաջընթացից հետո։ Եվ առավել ևս նկատի ունենալով ադրբեջանական կողմի մեղմ ասած բարդ վերաբերմունքը Ղարաբաղի մնացած հատվածում ռուս խաղապահների առկայության փաստին։ Բաքուն չի ցանկանում նյարդայնացնել Մոսկվային ուստի գնաց ստորագրելու այս փաստաթուղթը։ Ընդ որում Բաքուն իհարկե զգում է իր ուժը, քանի որ նրա բանակն արդեն իսկ իրեն դրսևորել է իրական պատերազմում։ Բաքուն ակնկալում է, որ իրավական ակտերի շնորհիվ շուտով բավականին հանգիստ կերպով կվերցնի Ղարաբաղն ամբողջությամբ։ Սակայն գործնականում նման բարդ հարցը ոչ մի թղթով չի լուծվում, ինչ վերաբերում է համագործակցության մյուս ոլորտներին, այդ թվում տնտեսությանը, կրթությանը եւ այլն, դրանք միշտ դինամիկ զարգացել են եւ չեն ունեցել սուր վիճելի բովանդակություն։ Սկսվող աշխարհակահաղական ապակայունացումը հիմնական ֆոնն է, որը ի հայտ բերեց Դաշինքի մասին փաստաթուղթը։ 5 տարի առաջ ես մի շարք հարցազրույցների ժամանակ ասացի, որ նախկին ԽՍՀՄ-ում սկսվում է ռազմակահաղական դաշինքների ստեղծումը։ Եվ հիմա եկել է այդ ժամանակը, բայց դա չի նշանակում, որ նոր ժամանակի պատերազմների ժամանակ, որոնք ուղղված են հետխորթային դաշտի հետագա փլուզմանը, ստորագրված փաստաթուղթը խստորեն պահպանվելու է, միամիտ չլինեք։ Ինչ ռիսկեր է պարունակում այս հռչակագիրը, Հայաստանի համար մտահոգվելու առիթ կա։ Հայաստանը վախենալու ոչինչ չունի, քանի որ հռչակագիրն իր համար ոչ մի նոր բան չի բերում, ավելին իր հասցեին ոչ մի նոր բան չի հայտարարում։ Սպառնալիքներ չկան Մոսկվայի դիրքորոշումն այս փաստաթղթում կրկնում է նախկին բոլոր թեզերը, նույնը կարելի է ասել Բաքվի դիրքորոշման մասին։ Այն տարածքները, որոնք Ադրբեջանը համարում է իրենը, համարվում են ադրբեջանական և Մոսկվայի և բոլոր միջազգային կազմակերպությունների, այդ թվում ՄԱԿ-ի կարծիքով։ Մոսկվայի և Բաքվի հատուկ հարաբերությունները նախկինում էլ էին նույն կերպ հայտնի։
Բայց միայն հիմա նրանք դաշնակցիկ արկավիճակ են ստացել արդեն ֆորմալ ռեժիմով։ Պարզ ասած, հրճակագիրը հակահայկական բնույթ չունի, մանավանդ որ Ադրբեջանն այլևս չի պատրաստվում կռվել, հույս ունենալով փակել մնացած առանցքային հարցերը Ղարաբաղի հարցում հենց այդպես։ Բայց կա միայն մեկ փոքր խնդիր. Առանց Ղարաբաղի շուրջ պատերազմի ոչինչ հենց այնպես չի ավարտվի, անկախ նրանից ուզում է դա ինչ-որ մեկը թե ոչ։ Ավելին, պատերազմը սկսած Ուկրաինա-Ռուսական առանցքային արճակատումից այժմ իր ստվերով հզոր կերպով ծածկում է ողջ հետխորթային տարածքը, այստեղ այլևս խաղություն չի լինի։ Ինչ հեռանկարներ ունի ԵԱՀԿ Միսկի խմբի ֆորմատը Ռուսաստանի և Արևմուտքի հարաբերություններում ծայրահեղ լարվածության սկսված պատերազմի ֆոնին։ Միսկ երկուսն այլևս գոյություն չունի, բայց Բելոռուսի նույն մայրաքաղաքում ստեղծված ԵԱՀԿ Միսկի խումբը դեռ չի մահացել, թեև Ադրբեջանն արդեն երես է թեքել նրանից։ Բելարուսն իր ներսում և նրա շուրջ տեղի ունեցող իրադարձությունների պատճառով այլևս չի կարողանա ձևավորել բանակցային որևէ չեզոք ձևաչափ։ Բայց Ռուսաստանը դեռ կարող է աշխատել այնպիսի գործիքի հետ, ինչպիսի ԵԱՀԿ Միսկի խումբն է, փորձելով դրա միջոցով ազդել եվրոպացի և արևմտյան գործընկերների վրա։ Եվ եթե այս արևմտյան գործընկերները չցանկանան գործ ունենալ Մոսկվայի հետ այս շրջանակներում, ապա դա կարող է մեծացնել իր ազդեցությունը Ղարաբաղյան գործընթացի վրա և փաստացի ներկայությունը այս գոտում։ Այսինքն Մոսկվան իրեն հնարավորություն է վերապահում Արևմուտքին քաշել այս պարանով և դժվար թե հենց այնպես հրաժարվի նման լծակից։ Բայց Արևմուտքն ու ԱՄՆ-ն նույնպես ունեն ազդեցության գործիքներ Ղարաբաղի վրա, սկսած Ղարաբաղի ինքնիշխանության ճանաչման հարցից։ Ոնց որ մեր սեղանից ձեր սեղան Ուկրաինայի շուրջ հայտնի իրադարձություններից հետո Արևմտյան երկրների համար ԵԱՀԿ Միսկի խմբի խնդիրն ընդամենը մեկ է՝ ձևաչափում թույլ մասնակիցներ զուտ անձնական մակարդակով Բաքուն և Մոսկվան լիովին կօգտվեն այս թուլությունից։ Թուրք-ուկրաինական բայրակթարները օդում չեն դիմանում, նույնիսկ մի քանի րոպե։ Վերջին 24 ժամում Ուկրաինան կորցրել է ևս 5 բայրակթար։ Չերնիգովի շրջանում խոցվել է բայրակթար TB2 հարվածային անոթաչու թռչող սարք։ Վերջինս փորձել է միջամտել ռազմական գործողություններին, փոխանցում է ավիաբրոն։ Ռուսական հոփ համակարգերը, խոսքը պանցիր այս համալիրի մասին է։ Չերնիգովի մարզում ոչնչացրել են Ուկրաինայի զինված ուժերի գրոհային անոթաչու թռչող սարք։ Այս պահին հայտնի է, որ անոթաչու թռչող սարքը պետք է օգտագործվեր հարվածներ հասցնելու համար, հատուկ ռազմական գործողության անցկացումը խափանելու նպատակով։ Սակայն անոթաչու սարքը հաջողությամբ հայտնաբերվել և ոչնչացվել է։ Վերջին 24 ժամվա ընթացքում Ուկրաինայի զինված ուժերը կորցրել են առնվազն 5 բայրակթար TB2 գրոհային անոթաչու թռչող սարքեր։ Նշենք, որ Ուկրաինայում բայրակթարի հետ կապված հույսերը հոդս են ցնդել, քանի որ ռուսական ուժերը ոչ մի շանս չեն թողնում թուրքական ԱԹՍ-ներին։ Նյութի աղբյուր, Երևան Թայմս։ Ուկրաինական ստորաբաժանումները կիրառում են ֆոսֆորային զինամթերք Կիևի շրջանում։ Հոստոմել օդանավակայանի մերձակայքում հայտարարել է Ռուսաստանի ՊՆ պաշտոնական ներկայացուցիչ Իգոր Կոնաշենկովը, հաղորդում է ՌԻԱ Նովոստին։ Ֆոսֆորի պատյանները հանգեցնում են ծանր այրվածքների և սուր թունավորումների։ Ժնևի կոնվենցիայի համաձայն նման զենքերը չեն կարող օգտագործվել։ Պաշտպանության նախարարության ներկայացուցիչն գծել է, որ այդպիսի զինամթերքի կիրառումն արգելված է ՄԱԿ-ի 1980 թվականին ստորագրված հռչակագրի 3-րդ արձանագրությամբ։